Vitamin Production'ı nerkeet sunme. Hansura. Das ist Hansura. Das ist Gosh. Was kara kezdi mal zıkarı? Ha, tulli kamiş numa mi keç? Մի քիչ աշխուժ մտա այդ սուպերմարկետ։ Հաո։ Մեծա գալիս եմ։ Հասկացա։ Կարո՞ղ եմ նեղվեն, ասենք որ ես իրանց թողած գնում եմ, չէ՞։ Ես մեկ անգամ ձկան հետ խոսացել եմ։ Ես հավատում եմ։ Ես էլ դե բաց։ Դու մեզ ստիմուլ տվեցիր, Գարիկ, այո, ի՞նչ եք կանայք, ի՞նչ եք առնում, գիտես, ձեր ես առնում այդ տղան։ Խաղմաս ո՞նց է գերմաներեն։ Խաղմաս։ Ո՞նց։ Պոլիցայ։ Ուրեմն ես իմ պասպորտը վերցնում եմ, կամ եմ քսերոքսնոց Գերմանիայում։ Ո՞նց է կոչվում այնտեղ։ Պոլիցայ։ Ես իրան ասում եմ, օրինակ, վատ բարեն, բայց չգիտեմ, պետք է ասեմ, թե չասեմ։ Օքեյ է, հա, օքեյ։ Չէ, ինձ թվում է օքեյ չի։ Շփոթ շնթի եթերում։